Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հետ նախորդ հարցու պատասխանի ժամանակ դուք պատասխանելով Արմեն Ռուստամյանի հարցին ասացիք, որ կարևոր բացահայտում եք հնչեցնելու կապված Արցախյան հարցի բանակցային գործընթացի հետ. Դրանից հետո, ինչպես հիշում ենք, ընդդիմադիր պատգամավորները խուճապահար լքեցին այս դահլիճը։ Ապա դուք նաև ասացիք, որ այս հարցին կանրադառնաք ընդդիմադիրների աչքերի մեջ նայելով։ Եվ քանի որ այսօր ընդդիմադիր պատգամավորները կրկին խուսափել են գալազգային ժողով, կարծես վախենալով նայել մեր և ձեր աչքերի մեջ, ապա կխնդրեի այս կարևոր հարցին անդրադառնայիք այսօր այս ամբիոնից, քանի որ հասարակությանը հետաքրքիր է ձեր բացահայտումը։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի Հայաստան Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ շատ։ Այո, ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ, որ ընդդիմության ներկայությամբ այդ հարցին պատասխանեի, բայց չի խանգարում, երբ որ կգան այն ժամանակ էլ կպատասխանեմ։ Այսինքն հիմա ինչի մասին է խոսքը, ընդհանրապես գիտեք, այսօրվա գործընթացներին հետևելով և որոշ ելույթների հետևելով ես տպավորություն եմ ստանում, թե կան շրջանակներ, որոնց ամենակարևոր և առաջնային խնդիրը իրենց թողած բանակցային ժառանգության հետ կապված ճշմարտությունը բացահայտելու խոչընդոտելն է, և այն, ինչ պիտի ասեմ, ես երկար ժամանակ ձերպահ եմ մնում ասելուց, չնայած կտոր-կտոր ըստեյության ժամանակին ասել եմ։ Տեսեք, այսօր շատ են խոսում նրա մասին, և շատերը արդարացված են խոսում դրա մասին, որ ասում են, որ Ղարաբաղի հարցի հասցեագրման ժամանակ պետք է հայկական կողմը հենվել է 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի մարզի կողմից անկախություն հռչակագրի հետ հռչակելու փաստ հետ, և 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հարաքվեի հետ, որով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հռչակել է անկախությունից, և հայկական նարատիվը միշտ եղել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում և սահմանված կարգով ու հանրաքվեով դուրս է եկել խորհրդային միությունից և խորհրդային Ադրբեջանից։ Այս արձանագրումները անենք։ Հիմա վերադառնանք 2007-ի, այսինքն մի քիչ առաջ գնանք և մի քիչ էլ վերադառնանք, երբ Հայաստանի Հանրապետությունը որպես բանակցային կարգավորման բանակցային հիմք ընդունում է մադրիդյան սկզբունքները, որտեղ ասվում է, որ Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակը պետք է որոշվի ապագայում տեղի ունենալիք հանրաքվեի միջոցով։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հայկական կողմը այդ հենքը ընդունելով ապա լեգիտիմացրել է արդեն գոյություն ունեցող հանրաքվեն։ Եվ ես սրա մասին դեռ օգոստոսին այլ կոնտեքստում ասել եմ հենց Արմեն Ռուստամյանին։ Հաջորդը, երբ որ հայկական կողմը ընդունել է, որ այդ ապագա հանրաքվեն պետք է տեղի ունենա Ադրբեջանի հետ փող համաձայնության պայմաններում, դե ինքը կտրել է այն ճյուղը, որի վրա մենք բոլորս նստած ենք եղել, որովհետև եթե, ինչպես մենք արդարացիորեն ասել ենք, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, բայց չի Ադրբեջանի հետ քննարկում, նրա նոր կարգավիճակ ստանալու հարցը քիչ չի, մի հատ էլ ասում ենք, որ իր հետ համաձայնեցված պայմաններում պետք է դա տեղի ունենա։ Այսինքն մադրիդյան սկզբունքները ընդունելով Հայաստանի այդ ընդունած կառավարությունը, որին ներկայացուցիչներ են այսօր քաղաքում խցանումներ առաջացնող բոլոր երեք ուժերի ներկայացուցիչները, Ադրբեջանին վետոյի իրավունք է տվել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցում։ Հաջորդը, արձանագրելով, որ այդ ապագայի հանրաքվեին պետք է մասնակցեն նաև, չարձանագրված է մադրիդյան սկզբունքներում,
պետք է մասնակցեն նաև Լեռնային Ղարաբաղի Ադրբեջան, Լեռնային Ղարաբաղում ապրած ադրբեջանցիները եւս մի հարված է հասցրել 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեի լեգիտիմությանը, ասելով որ ընդունելով անուղակի որ այն ժամանակ որ ադրբեջանցիները չեն մասնակցել այդ հանրաքվեին, դա լեգիտիմության պրոբլեմ է առաջացնում, բայց ամենամեծ սա բացահայտում եւս մեկ բացահայտում ամենամեծ սենսացիոն փաստն է, որ ըստ էության համարյա փաստացի կարող ենք ասել, որ մադրիդյան սկզբունքների նախաձեռնության հեղինակը կամ համահեղինակը հայկական կողմն է։ Ինչեն էս ամեն ինչ արել այդ մարդիկ։ Հետո ասում են, որ մենք առաջնորդվել ենք նրանով, որ Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Եվ ես այս ամբյոնից ասի, որ մադրիդյանը ընդունելու պահին դուք արդեն ընդունել եք, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմա, որովհետև եթե մեր նարատիվը, որը մեզ անընդհատ ասվել է, մենք էլ բոլորս այնա, որ երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում, ինչի ենք իր ապագա կարգավիճակի հարցը եւ պարամետրերը քննարկում Ադրբեջանի հետ։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Եվ եթե դուք հիշում եք, երբ որ ես վարչապետ եմ եղել, ես անդադ հարց հանչել, դուք մադրիդյան սկզբունքները ընդունում եք որպես բանակցությունների հետ, ընդունում եք թե չեք ընդունում։ Ես ասել եմ, որ մենք նախ խնդիր ունենք հասկանալ, եւ դրա մասին հրապարակային եմ հայտարարում, ինչ է նշանակում մադրիդյան սկզբունքները։ Եվ ես մի ուրիշ առիթով ամբյոնից պատմել եմ, որ երբ որ ես համանախագահներին այդ շրջանակում հարցրել եմ, ես նոր մարդ եմ, հարգելիներս, ասեք, այս սկզբունքների շրջանակում կարող է արդյոք Լեռնային Ղարաբաղը չլինել Ադրբեջանի կազմում։ Իրենք էլ կարճ պաուզայից հետո ասել են, այո, եթե Ադրբեջանը համաձայնվի, սրանով եւս մեկ անգամ ապացուցելով մադրիդյան սկզբունքների մեր ընկալումը, որ դրանցով Ադրբեջանին վետո է տրվել բանի Ղարաբաղի քաղաքավիճակի ճշգրտման հարցում։ Եվ ես ուզում եմ ձեզ պարզաբանել 2016 թվականին մի շատ մեծ աղմուկ առած մի դրվակ, երբ որ Ադրբեջանի նախագահը կառավարության նիստում ասում էր, որ կուլիսներում ճնշում են, որ ես ճանաչեմ Ղարաբաղի անկախությունը, բայց մենք դա երբեք չենք անի, եւ դա Հայաստանում մեծ ֆուրուր առաջացավ, պաշտոնական պրոպագանդան դա ներկայացրեց որպես մեծ հաղթանակ։ Ոչ մի չի ասում, ես ինչ են Ադրբեջանի վրա, ինչ են Ադրբեջանի հետ այս խոսակցությունը վարում, ինչա նշանակում է դրվագը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի միջազգային ճանաչումը մեր ուզած կախված է Ադրբեջանից, եւ դա կախվածության մեջ է դրվել Ադրբեջանի դիրքորոշումից, բայց ինչի միջազգային հանրությունը չեր ասում, ես կճանաչեմ Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այս ամբողջ ճշմարտությունը, հասկանում եք, եւ այսօր գիտեք ամենամեծ խնդիրը որն է, որ այսօրվա իրադարձությունները մեկնաբանելով մարդիկ այնպիսի ձևակերպումներ են անում, երևի հույս ունենալով, որ մենակ իրենք տարերը գիտեն կամ մենակ իրենք կարող են կարդալ այն բանակցային բովանդակությունը, որի կամ էլ ես ներողություն եմ խնդրում։ Իմ նախորդ հայտարարությունից հետո հայտարարում է Սերժ Սարգսյանը, հրապարակում է փաստաթուղթ, որ ես ասել եմ, որ ինքը եկել է փուլային տարբերակի վերջո, ինքը ասում է, հրապարակում այն նույն փաստաթուղթը նույն վերնագրով, որը ես եմ ասել, որ դա իր փաթեթայինն է, ինքը այդ նույն փաստաթուղթը բանանում հրապարակումը, հիմնավորելով, որ դա փաթեթայինն է, դա չէր կարող լինել փաթեթային ոչ միայն վերնագրի բերումով, այլև եթե փաստաթուղթը ինձ այդ կերպ ստորագրեր, Ղարաբաղի հարցը դրանով չէր լուծվում, Ղարաբաղի հարցը դեռ այնքան անորոշություններ պիտի ունենար, դեռ այնքան դրվագներ պիտի համաձայնեցվեր, դեռ այնքան դրվագների մասին պիտի սկսած հանրաքվեի հնարավոր ժամկետներից, նրա հանրաքվեի անցկացման վայրից, հանրաքվեի դրվող հարցի ձևակերպումից, ձևակերպումը իրականացնելու որոշում կայացնողից, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Արձագանքեք։
Շնորհակալ եմ, խնդրեմ կարգավորնակին։ Ես ընդամենը ուզում եմ ասել, որ լի եմ ասում, այսօր ուզում են ասել, որ մենք եկել ենք պատերազմ ենք բերել։ Ոչ, մենք չենք եկել պատերազմ բերել, դուք պատերազմը անոնս եք արել ու գնացել եք։ Եվ այդ պատերազմը կանխելու մենակ մի ձև կար, ընդունել Ադրբեջանի բոլոր ոչ ընդունելի պայմանները եւ պահանջները։ Ինչ է հետաձգել։ Պատերազմը հետաձգել, պատերազմը 2016 թվին արդեն սկսել էր։ Պատերազմը 2016 թվի ապրիլին արդեն սկսել էր։ Եվ Սերժ Սարգսյանը ինքն այս ամբիոնից անոնս արել, որ այլևս պատերազմ չլինելու հույս չունենակ։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Եվ մենք հիմա, այո, ամեն հնարավորը անում ենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները, անվտանգությունը կարգավիճակի հարցը լուծվի, բայց մենք ասում ենք, որ մեր օրակարգի վերևում խաղաղությունն է։ Մենք մեր առաջ խնդիր ենք դրել հաստատել խաղաղություն։ Ասում են, մենք համաձայն չենք, որ ամեն գնով խաղաղություն լինի։ Ամեն գնով խաղաղությունը խաղաղություն չի։ Խաղաղությունը հենց այն է, որ խաղաղության գնովա, ոչ թե ամեն գնով։ Եվ հետևաբար, այո, մենք ասել ենք, ասում ենք եւ ասելու ենք, մենք գնալու ենք մեր ժողովրդի, մեր հայրենիքի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման տարածաշրջան բացելու հետևից։ Այո, մենք այդ ճանապարհին ընկնելու ենք, վեր ենք կենալու, մեզ հայհոյելու են, դավաճան են ասելու, տականք են ասելու, սրիկա են ասելու, ինչ ասես ասելու են։ Բայց մեզ նպատակից չեն շեղվելու, եւ այո, ասցի վերջերս ելույթներից մեկում, ինչպես մեր առաքելությունը որպես ընդդիմություն եղել է ժողովրդավարությունը, այնպես էլ մեր առաքելությունը որպես իշխանություն խաղաղությունն է։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այդ կամքը ունենք, որ այս ամբիոնից ուղիղ բարձր այդ մասին խոսում ենք եւ գնում ենք դեպի այդ նպատակը, հասկանալով, որ դա միայն մեզնից չի կախված, միայն մեզնից չի կախված, բայց այն, ինչ որ մեզնից կախված է, մենք պարտավոր ենք անել։ Շնորհակալություն։